Բարև ձեզ, պարոն Ջամալյան, շնորհակալ եմ հրավերքն ընդունելու համար։ Այսպիսի մի հարց. Ադրբեջանը օր-օրի սեղմում է ուղղակի Արցախի շուրջը, դրան զուգահեռ նաև անարգել մտնում ներխուժում Հայաստանի սուվերեն տարածք, իսկ այս ամենին լուր ու մունջ կողքից հետևում է Հայաստանի իշխանությունը, սա ինչ բացատրություն ունի։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, լուր ու մունջ չի հետևում, այլ փոխհամաձայնեցված խաղում է Ալիևյան ռեժիմի հետ և ինտելեկտուալ սնանկություն պետք է ունենա մարդ, որ դա չտեսնի։ Ակնհայտ, բացահայտ իրողություններ են, որոնք նկատել, չնկատել հնարավոր չի։ Այո, Ադրբեջանը սեղմում է ուղղակը, գիտեք, հայոց պետականության շուրջ լայնարումով, ոչ միայն Արցախի, և ակնհայտաբար նաև շտապում է, շատ լավ հասկանալով, որ Նիկոլ Փաշինյանի այս իշխանության հիմքերը շատ երերուն են, ու թեև առերևույթ կարծես, թե ինչ-որ մեծ բողոքի ընդվզման ալիք, հա, այսպես, փողոցները, հա, մարդկանցով դեռևս լեցուն չեն, բայց կա մի այնպիսի պոտենցիալ ընդվզման, որ ամեն վարկյան կարող է երկրում ինչ-որ բան փոխվել, իրավիճակ փոխվել, այս իշխանության էջը կարող է թերթվել, և Ալիևը շատ լավ սա հասկանալով ամեն կերպ շտապում է, նա ամեն կերպ փորձում է անգամ մինչև ուկրաինական ճակատում Ռուսաստանի վերջնական հաղթանակը, այստեղ հնարավորինս ամեն ինչ ստանալ, իհարկե ցինիզմի լկտիության բոլոր սահմանները անցնում են նաև ռուսների հանդեպ, և ակնհայտ է, որ հիմա եթե Ալիևը չստանա այն ինչ երազում է, գուցե վաղն արդեն ուշ լինի, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հարատև չէ, շատ երերուն է, և ինչ-որ մի օր դա կարող է լինել վաղը, կարող է մեկ ամիս հետո լինել, կարող է մի քանի ամիս հետո լինել, այս իշխանության էջը թերթվելու է, և ամեն ինչ բոլորովին այլ ուղղությամբ է զարգանալու, իրավիճակի իրադրության զարգացման վեկտորը փոխվելու է։ Ալիևը շատ լավ հասկանում է, նաև շտապում է, քանի որ հասկանում է, որ շաչուտով նաև ուկրաինական ճակատում Ուկրաինայի դիմադրության ռեսուրսն է սպառվելու, և հերթը հասնելու է իրեն, ակներև է, որ ինչ-որ պահից հետո հերթը հասնելու է իրեն, հա, հետխորհրդային տարածքում կարգուկան հաստատելու առումով, հիմա Ուկրաինայում է ամեն ինչ, հա, կիզակետը, բայց հերթը իրեն էլ է հասնելու, որովհետև այն, ինչ կատարվում է մեզ հետ, ոչ միայն մեր ողբերգությունն է, հա, թուրք-բրիտանա-ադրբեջանի-կոլական, այսպես ձևակերպենք, հա, այս խարդավանքի թիրախում, ըստ էության Ռուսաստանն է, մենք իրենց ընկալման մեջ մի միջոց ենք, հերթական հակառուսական սցենարը կյանքի կոչելու առումով։ Բայց հետևյալ նաև ասեմ, որ այ հիմա տեսեք խաղապա ուժերի հրամանատարը փոխվեց, շատ բան նաև անձերից է կախված, որովհետև եթե հրամանատարը ավելի համբերատար է, գուցե չունի այն հանդուգն նախաձեռնողականությունը, որ նա հրաժեշտ է ունենալ, բնականաբար թուրքը առիթից օգտվելու է։ Ես անձամբ չեմ ճանաչում Վոլկովին, ճիշտ ասած, և նախորդ հրամանատարներին էլ չեմ ճանաչում, բայց մի բան հստակ է, որ օրինակ Մուրատովի օրոք ադրբեջանական կողմը նման կերպ, սանձարձակ կերպ իրեն չէր պահում։ Հիմա նշանակվել է շատ լուրջ մարտական կենսագրության տեր գեներալ գնդապետ, առաջի, երկրորդ չեչենական կռիվների բովերով անցած, Սիրիայի գործողություններին մասնակցած դեսանտային ուժերի ներկայացուցիչ, պարզ է, ակնհայտ է, որ այս քայլով Ռուսաստանը մեսիջ է հղում Ալիևին, որ համբերատար և հանդուրժող Վոլկովի փոխարեն գալիս է հատու զինվորականին, հատուկ ամենալավագույն այդ որակները զինվորականի հանդուգն նախաձեռնողականությունն է, այդ հանդուգն նախաձեռնողականությունը կրող հրամանատար, և ըստ ամենայնի այստեղ իրավիճակը կայունանալու է շատ շուտով։
Բայց ցավալին այն է, որ մեր ամբողջ հույսը այս պահին Ռուսաստանն ու բարեկամ Իրանն է, դաշնակից Ռուսաստանը եւ բարեկամ Իրանը։ Մի կողմից լավ է, որովհետեւ աշխարհակաղակական գործոնները նպաստավոր են մեր պետականությունը վերականգնելու առումով, որովհետեւ 2000 ուշ շահագրգռված է ռայոնում տեսնել կայուն, զարգացող, սուբյեկտայնություն կրող Հայաստան, բայց մյուս կողմից ողբերգությունն այն է, որ թրքահպատակ ոչնչությունների զանգվածը առ այսօր իշխում է երկրում, և առայժմ այս պահի դրությամբ բոլոր այն նպատակները, որ իրենց իշխանության բերած բրիտանաթուրքական կենտրոնները դրել են սրանց առջև, սրանք հետևողականորեն կյանքի են կոչում։ Սկսած հայոց եկեղեցու պատմության առարկան դպրոցից հանելուց, լավագույն հրամանատարներին դատելուց, Միքայել Արզումանյան, Գրիգորի Խաչատուրով, ընդհուպ մինչև ավելի գլոբալ, հա, տեսեք, բանը հասել է նրան, որ կառավարության կայքեջում, դե չեմ սխալվում, Վարուժան Գեղամյանն էր հրապարակել, արդեն անգլերեն այդ հաղորդագրության մեջ ցեղասպանություն տերմինը հանեցին, մեզ եղեռնը մտցրեցին։ Այսինքն, բացահայտ ազգադավ մի բան է կատարվում երկրում, և մարդիկ սա չեն կարող չնկատել, չտեսնել։ Ուղղակի պետք է ինչ-որ մի միջոց գտնել մարդկանց ընդվզումը կանոնակարգելու և ճիշտ վեկտրով ուղղելու համար։ Կարծում եմ, լինելու է, այլ տարբերակ չկա։ Տեսեք, այս մարդը փողոցով քայլել չի կարողանում, մեկը Անդրևանոց է շպրտում երեսին, մեկը դավաճան է գոռում։ Պատկերացնում եք, այս մարդու հոգեվիճակը, թեպետ ես թքած ունեմ իր հոգեվիճակի վրա, անկեղծ ասած, կարծում եմ 100 հազարավոր հայեր նույնպես էլի, բայց բանը հասել է նրան, որ սա նահանջել ու տեղել չունի, իրեն դրել է միայնպեսի փակուղու մեջ։ Բայց այնուամենայնիվ պետք է ինչ-որ ելքեր գտնել։ Այն նշեցիք, որ քաղաքացիներից մեկը դավաճան է գոռում, երեք տեսանք դա, մեկը զոնտիկ է նետում, Փաշինյանի ուղղությամբ, անվտանգության աշխատակիցները մինչև ձեռնակաբերդ գնալը ծաղիկներն են ստուգում, քաղաքացիների խոսքով նաև վերջերս հոգեհանգստի արարողությանը, որտեղ մասնակցում էր Փաշինյանը, դիպուկահարները քաղաքացիներից մասնակիցներից ավելի շատ են եղել, այս պարագայում ինչից է վախենում Փաշինյանը, պարոն Ջամալյան, ինչով է պայմանավորված նրա վախերը։ Գիտեք, այս մարդը մեր ինքնությունը, մեր պետականությունը ոչնչացնելու այս հաստատուն ճանապարհով գնում է, ամենալկտի պահվածքով, և պարզ է, որ վախենում է։ Եվ գիտի, թե ինչից է վախենում, ախր հասկանում եք, հարցը այն չէ, որ ժողովրդից հասումն է, որ իրեն այսպես շատ վախեցնում է, ինքը գիտի, չի կարող չիմանալ, որ եթե այն պատվերը, որ իրեն տրված է այն հեռու հեռավոր արևմտյան կենտրոններից, եթե մինչև վերջ կյանքի չկոչի, հենց այդ կենտրոններն են իր վերջը տալու, հասկանում եք, որովհետև ով է ինչ-որ մի Նիկոլ Փաշինյան մեծ բրիտանական, հա, այս էլիտաների ընկալման կոնտեքստում, մի փոքրիկ ոչնչություն, որ պետք է ընդամենը սեփական ազգի հանդեպ իր ատելությունը ծառայեցնի բրիտանական շահերին, և ծառայեցնում է բրիտանական շահերին, ոչ ավելի։ Բայց երբ որ ինքն է տարակելությունն անի վերջացնի, ես չգիտեմ, իրեն արդյոք իր տերերը հանդուրժելու են իր թշվառ գոյությունը երկրի երեսին, էլ չգիտեմ, օրինակ Բերիզովսկու գոյությունը չեն հանդուրժել նույն անգլացիները Լոնդոնում։ Իմ կարծիքով ինքը ավելի շատ այդ մտավախությունները ունի։ Իսկ ժողովրդական ցասումը, գիտեք, այո, իհարկե, սա էլ է շատ լուրջ այսպես մի բան, որից արժե վախենալ, բայց այնուամենայնիվ սթափ բանականության տեր մարդիկ հասկանում են, որ մեր երկրում այրում չպետք է թափվի, ամեն ինչ պետք է օրենքով, կարգով կարգավորվի, և այդ նույն դավաճանները պետք է դատարանում կանգնեն, և իրենց մեղքը դատարանով ապացուցվի, որովհետև արունոտել մեր պատմությունը չի կարելի, որքան էլ որ էմոցիաները մեզ խեղտում են, բայց մենք այդ հասունությունը պետք է ունենանք, որ հանուն մեր պ
պետականության վաղվա օրվա մենք դատարանում պետք է տեսնենք դավաճանների դատավճիռը։ Իմ կարծիքով այդպես պետք է լինի։ Բայց իհարկե այդ ցասումը պետք է ճիշտ պահին օգտագործվի առնվազն գոնե սրբել տանելու մաքրելու համար այս կեղտը, որ երկրի կառավարման ղեկին եկել է կպչուն կեղտ կաչել, որ փորձում ես մաքրես դուրս չի գալիս այդ վիճակին։ Պարոն Ջամալյան, այս էլ որերորդ անգամ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որից հետո ադրբեջանական կողմը սահմանագծում առաջ է գալիս, պոստեր է տեղադրում, թարմ օրինակը Հակարի կամուրջն է, որտեղ տեղադրվեց անցակետ։ Ինչ է կարծում, սա փող համաձայնեցված Ալիևի հետ գործողությունը։ Միանգամայն համամիտեմ այդ տեսակետի հետ, այլ տեսակետ չունի որևէ տրամաբանական հիմնավորումը, չեմ խոսում ինչ-որ փաստերի մասին։ Տեսեք, պետական սահմանը նոր պետք է դելիմիտացվի, դեմարկացվի։ Մինչ այդ լոգիկան հուշում է, որ ամեն ինչ պետք է կանգնած մնա, էլի սահմանին ոչ մի շարժ պետք է չլինի, ով որտեղ կանգնած էր, պետք է այդտեղ կանգնած մնա, եթե ամեն ինչ գնում է քաղաքակիր թունով։ Պետք է ինչ-որ մի միջնորդական առաքելություն իհարկե կարգավորի սահմանային ընթացիկ վեճերը և քարտեզի շուրջ նախ նստեն, հազար ու մի հանգամանք հաշվի առնելով գծեն սահմանը, ապա երկու երկրների սահմանապահ ծառայությունը գա և տեղակայվի այն կետերում, այն գծի վրա, որը գծվել է քարտեզի վրա երկար փոխհամաձայնեցման արդյունքում։ Սա տևական և շատ բարդ մի պրոցես է, որովհետև շատ-շատ հանգամանքներ պետք է հաշվի առնել ամեն կոնկրետ տեղամասում սահմանը գծելիս։ Բայց մենք ինչ ենք տեսնում, որ հայտարարվում է, որ սահմանը պետք է դեռ նոր դելիմիտացվի, դեմարկացվի, բայց արի ու տես, որ այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանը անվերապահորեն ընդունում է Ալիևի բոլոր կապրիզները, բոլոր նկարտումները կյանքի են կոչվում, որտեղ մատը դնում են գալիս նստում է։ Հետո էլ քաղության նոխազ ընտրում զինվորականների թվից ինչ-որ մեկին, անվտանգությունից ինչ-որ մեկին, հիմա սահմանապահ ծառայության պետին հանեց։ Ինչ կապ ուներ այս մարդը այս վերջի այլանդակության հետ։ Այսինքն դու որոշել ես, թողել ես թուրքը գա նստի և քաղության նոխազ գտար հերթական զինվորականին, այնպես էլ մատուցեցին, թե կոնկրետ մարդկանց հանձնարարություն է տրված եղել, կոնկրետ մարդիկ չեն արել, անհեթեթություն է, որովհետև տեսեք, կորպուսի հրամանատարը վիրավորվեց այդ փոխհրաձգության ժամանակ, այսինքն հենց որ հրամանը գալիս է, հասնում է տեղ, զինվորականները պատասխանատվության զգացում ունեցող մարդիկ են, հանգամ կորպուսի հրամանատարը անձամբ է հրամանը ստանալուց հետո գնացել այնտեղ իրավիճակը կարգավորելու համար ինժեներական աշխատանքներ ծավալելու պրոցեսը, որպեսզի կառավարեն, որում սկզբում ասում էին սահմանապահներ պետք է լինեն, ըստ ամենայն ինչ որ վերջի պահին հասկացել են, որ իրավիճակը հունից դուրս է գալու, անկառավարելի է դառնալու, ներգրավել են բանակը, ու այն որ կորպուսի հրամանատարն է հենց այնտեղ կարգավորել պրոցեսը ինժեներական աշխատանքների, նշանակում է, որ հապճեպորեն փորձել են գոնե ինչ-որ բան անել, վերջի պահին բանակը ներգրավել են, կորպուսի հրամանատարը փորձել է ինչ-որ բան անել ու վիրավորվել է։ Հիմա այդքանից հետո սահմանապահ զորքերն են մեղավոր և բանակն է մեղավոր, ինքը մեղք չունի։ Դե ինչ ասեմ, մեր հնամենի պատմություն ունեցող, քաղաքակրթություն կերտող ժողովուրդը եկել հասել է մի վիճակի, որ արի ու տես, որ այդ պասիոնար կորիզը, որ ընդդիմանում է, փողոց է դուրս գալիս, որտեղ լուր տանը նստած բողոքը ոչինչ չի փոխելու, էլի, ովքեր են պատրաստ դուրս գալու փողոց, պետք է շատերը դուրս գան փողոց, որ ինչ-որ բան փոխվի։ Իրականում սրան հավատացող մարդ գրեթե չկա, անգամ եթե հրապարակավել անունը տալիս են, ինչ-որ շահագրգռվածություն ունեն կամ վախենում են, ատելություն կա սարսափելի։ Եվ ասեմ, այդ մարդիկ, ովքեր վախվորած սրանը պաշտպանում են, հենց իրավիճակը մի փոքր տեսնեն, որ բեկվում է, անմիջապես անցնելու են պասիոնար են իրավիճակը որոշիչ կերպով փոփոխող մեր հայրենակիցների կողքը։ Պարոն Ջամալյան, իշխանության թեզը բան չասենք, որ էսկալացիա չլինի, մինչև ուր կհասցնի մեզ։ Դա, եթե դա ընդամենը հիմարություն լիներ, ես ուրախ կլինեի։
որովհետև եթե մի 10 հոգի հիմար կանստած մի խելացի պատահականության սկզբունքով փոխքները կլինի էլի որ հուշի որ չէ եղբայր այդպես չի լինում եթե դու զիջում ես զիջմանը հաջորդում է հարվածը ու դա արդեն ես վերջի 3 տարիներին անընդհատ բնույթ է կրում դու ինչ որ բան հանձնում ես թշնամուն որոշ ժամանակ անց ինքը հարված է հասցնում քեզ ավելին է վերցնում լավ դա հիմարություն չի արդեն էլի դա փոխհամաձայնեցված խաղի Ալիևի հետ այս մարդկանց ընկալումները այ տեսակ ուղղակի որպեսզի մեր ժողովուրդը հասկանա խնդիրը ինչու է կայանում մարդիկ դժվար են հավատում որ հնարավոր է որ այս հրապարակը լցրած մարդը դավաճան լինի թեպետ այս հրապարակը ինքնաբանը մեկ օր է լցրել Սարգսյանի հրաժարականի օրն է լցվել թե դրանից հետո հետո բոլոր սրանց միտինգները եղել են ավելի փոքրատիվ քան անցյալ տարվա մեր հանրահավաքները իդեպ կա այդ ժամանակակրությունը պարաթիվիում կարող եք նայել տեսնել մի անգամ հրաժարականից հետո նախագահի այստեղ շատ մարդ է եղել հիմա այս մարդիկ թեպետ արդեն շատ շատերը սթափվել են բայց էլի ինչ որ մի հատված ինչ որ մի փոքր հատված գիտեք որ տարակուսանքի մեջ է դեռ հա չի պաշտպանում բայց հենց դեռ չի ուզում ընդունի որ սա դավաճանություն է չեն ուզում սա հոգեբանական խնդիր է չեն ուզում ընկալել որ իրենք եկել են այստեղ եւ իշխանության են մերել մի պատուհասի այն սա իրենք ընկալել չեն ուզում բայց լավ եղբայր մարդը սխալական է բոլորս ենք սխալվում անկեղծ ասած օրինակ ես կարծել եմ որ 44 օրյա պատերազմի ժամանակ կարծել եմ որ զուտ իր էգոիստական նկարտումներից ելնելով մինչև 2050 թվականը իշխանության մնալու ու վայելելու, լափելու, հա, շրայելելու, չգիտեմ։ Այս ամենի համար միայն ինքը կհաղթի այդ պատերազմը, որպեսզի պատերազմ հաղթողի այդ հերոսի կերպարով իրեն հնարավոր այդ կերպարը իր համար ծառայեն պատնեշը, որ ոչ ոք չկարողանա հաղթարել իր իշխանությունից հեռացնել։ Ես մտածել եմ զուտ իր իշխանության մնալու համար, սա կանի ամեն ինչ, որ մենք հաղթենք, որովհետև եթե մենք հաղթենք, այլևս ոչինչ հնարավոր չէր լինի, ոչինչ ունակ չէր լինի սրան հեռացնելու իշխանությունից։ Բայց երբ որ արդեն ընթացքում տեսնում ես, չէ, այս մի քայլը, մյուսը, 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 սա աղետի բերող քայլեր են, հասկանում ես, որ չէ, սրա կախվածությունը անգլոսաքսոնական կենտրոններից այնպիսին է, որ միամտությունը կարծելը, թե սա կարող է ինչ-որ մի լավ բան անել մեր երկրի համար, ընդ որում անգլիացիները, թուրքերը միամիտ չեն։ Դավաճաններին ընտրում են շատ լուրջ, հոգեբանորեն, ներսը շատ լավ ուսումնասիրելուց հետո։ Այս մարդը ատում է մեզ, հասկանում ես, իր շուրջ հավաքվածներով, մեր երկիրը, մեր ժողովուրդը, հայության հետ կապված ամեն ինչ, այս մարդը ուղղակի ատում է։ Եվ նմաններին բերում են իշխանության, որովհետև նմանները ոչ միայն զուտ պատվեր կկատարեն, նախաձեռնողականություն հանդես կբերեն այդ պատվերը կատարելիս, ինչպես ինքն է անում։ Նորմալ հայ մարդը կասի, Արարատի նկարները հանեք, Արագածի նկարը կպցրեք։ Իդեպ դրա շարունակությունը պարոն Ջամալյան նաև Փաշինյանը հայտարարեց, թե պետք է հրաժարվել հայրենասիրության հին մոդելից եւ առաջ գնալ հայրենասիրության նոր մոդելով, ձեր կարծիքով այդ նոր մոդելը ո՞րն է։ Հայրենասիրության նոր մոդել չի կարող լինել։ Հայրենասիրության ընդհանրապես մի մոդել կա, սա իդեպ այդ ապազգային լիբերալների մոտ ընդունված բան է, ամեն ինչ տակնու վրա անել, ցանկացած գաղափար, երբ որ իրենց այդ վիճում ես ինչ որ հարցով, երբ որ արդեն արգումենտ չեն ունենում, ասում են դու ավելի հայրենասիրություն չես քան թե ես, ու հետո որ սկսում են հիմնավորել թե իրենց հայրենասիրությունը, ինչ է դա, ուղղակի տեսնում ես, որ շատ պարզ թրքասիրություն է, սրանց ընկալմամբ հայրենասիրությունը թրքասիրությունն է, ուրիշ ոչինչ, իրենց ընկալման մեջ հայրենասիրությունը հետևյալն է, այ հենց այս կոնցեպտին անդրադառնում են, որ մեր ժողովուրդը հասկանա թե ինչու են սրանք դավաճանը, ռուս չլինի մեր երկրում, ռուսական բանակը չլինի, 102-րդ բազա չլինի, ռուսական ներկայություն չլինի, թիվ մեկ թշնամին ռուսն է իրենց խեղված ուղեղներով, հանուն դրա իրենք պատրաստ են ամեն ինչ զիջելու, ոչ միայն Արցախը, իրենք 29.8000-ի մասին երբ որ խոսում են, հերթական լկտի սուտն ու մոլորությունն է սա։ Իրենք 20000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանի պատկերացում ունեն։
առանց Սյունիքի Վայոց ձորի, որովհետև այդ պատվերն է իջած իրենց։ Եվ եթե Ջերմուկում ռուսական բանակի և հայկական ուժերի դիմադրությունը չլիներ, այդ պատվերը կյանքի էր կոչվելու, բոլորովին վերջերս Ադրբեջանի Մեջլիսում Օրուջ ազգանունով մի պատգամավոր հստակ ասել է, որ Նիկոլ Փաշինյանը Միջանցկին դեմ չէր եւ այդ ողբերգությունը մեզ համար, ողբերգությունը, այսինքն այդ հեռանկարը կանխվել է Իրանի եւ մեկ այլ երկրի, ուրեմն ջանքերի շնորհիվ, դա Ռուսաստանն է։ Հիմա, այսինքն այս մարդկանց ընկալմամբ հայրենասիրություն աստված, դա փոքրիկ Հայաստանն է, ոչինչ, թուրքը փոխվել է ըստ իրենց, իրենց հանդեպ դա փոխվել է։ Արարատ Միրզոյանի հանդեպ թուրքը փոխված կլինի իհարկե, ու ոչ միայն։ Նա թուրքը փոխվել է, թուրքի հետ կարելի է ոչինչ, որ այստեղ մի 300 000 թուրք ապրի, ոչինչ, որ 20 000 քառակուսի կիլոմետր լինի, դա կարևորը ռուսական ներկայություն չլինի, եւ հանուն դրա իրենք պատրաստ են ինչ ասես զիջելու։ Հիմա հայրենասիրության իրենց կոնցեպտը դա է։ Գիտեք ինչ, սրանք մարգինալներ են, սրանք իրականությունից կտրված, ազգային օրակարգից կտրված, արմատների զգացում չունեցող մի բիոզանգված են, եւ իրենց ասելով չի, որ հայրենասիրության հին մոդելը փոխվելու է, արգելված պտուղը քաղցր է տրամաբանությամբ, իրենք ինչքան փորձեն խոչընդոտել բնական, նորմալ, հա, ազգային գաղափարների տարածմանը, այնքան այդ գաղափարներն ավելի կենսունակ են դառնալ։ Ինչքան Նիկոլ Փաշինյանը փորձի ավելի ու ավելի ազգադավ քայլերով, հա, հայրենասիրության մոդել փոխել, այնքան ավելի մեծ թվով մարդկանց համար հայրենասիրության վեհ գաղափարը հարազատ մի բան է դառնալու, անխուսափելի է։ Հարցն այն է, որ մինչև ուր մենք կկորցնենք, մինչև ուր է գնալու, հա, այս պրոցեսը, մենք որքան ենք դեռևս կորուստներ ունենալու, որից հետո համաժողովրդական ցասման ալիքը սրբի տանի սրանց, ու մենք սկսենք վերականգնել մեր պետականությունը։ Ի դեպ, էլի ու էլի, եթե Արցախը չմնա հայապատկան, Հայաստան պետության, Հայաստան հայրենիքի, հայոց քաղաքակրթությունը հեռանկար չունի, վերջն է լինելու։ Հավերժական ճշմարտությունը Մոնթեի խոսքը, եթե Արցախը կորցնում են, թերթում ենք մեր վերջին էջը պատմության։ Այսպես է։ Ես, գիտեք, այնուամենայնիվ որոշակի լավատեսություն ունեմ, ինչ առումով, որ նախ Արցախը վերականգնվում է, ոտքի է կանգնում, շատ բարդ է այնտեղ, հա, հիմա իրավիճակը, բայց կա այդ համախմբվածության մթնոլորտը։ Ես տասնյակ մարդկանց եմ ճանաչում, որ այնքան, որ իրենք Արցախում լինեն, իրենց ուրիշ շատ բան պետք չի, հա, Արցախը վերականգնվում է, այնտեղ շատ լուրջ աշխատանքներ են տարվում, ունենք աշխարհաքաղաքական շատ նպաստավոր իրողություններ, եթե օրինակ հիմա ռուսական կողմը հատուկ հայլեր չձեռնարկի Արցախը հայաթափելու այս վտանգավոր հեռանկարը կանխելու առումով, եթե Արցախն ընկավ, հաջորդ հարվածը հասցվելու է Ռուսաստանի հարավին եւ Իրանի հյուսիսին, աներկբա ճշմարտությունը, որտեղ նրանք, ովքեր շահագրգռված են այս եվրո բանով, արմատով սկսվող կառույցները, հավաքական արևմուտքը, հակառուսական բոլոր կենտրոնները, շահագրգռված են Արցախը տեսնել, Սյունիքը տեսնել, Վայոց ձորը տեսնել Ադրբեջանի կազմում, ակներև է սա, սա չնկատել նշանակում է ինքդ քեզ խաբել։ Հիմա ինչու է այդպես, որովհետև Թուրքիան իր ծավալապաշտական նկարտումներով արևմուտքի համար այն զենքն է, որով պետք է հարված հասցվի Ռուսաստանին հերթական անգամ։ Այո, Էրդողանը բավականին ճկուն քաղաքականություն է տանում, հա, քաղաքականություն է վարում, ինչ որ հարցերում համագործակցում է ռուսների հետ, բայց Մոսկվայում շատ լավ գիտեն ով է Էրդողանը, նա համագործակցում է միայն այն հարցերում, որից ունի շահ ռուսների հետ։ Զուգահեռաբար զենք է տալիս ուկրաինացիներին, զուգահեռաբար պատրաստ է ամենավերջի խարդավանքն ու ստորությունն անել ռուսների հանդեպ, եւ իրենք դա շատ լավ գիտեն։ Այնպես որ ռուսական ընկալման մեջ Արցախի կորուստը, սա
Չեչնիայի Դաղստանի սահմաններին նոր կռիվն է։ Մենք չմոռանան, որ չեչնական այդ բախումների ժամանակ Թուրքիան ունեցել է լրջագույն ներգրավվածություն հակառուսական այս մեծ պրոյեկտի մեջ։ Եվ իրենք շատ լավ, ռուսները շատ լավ գիտեն Արցախն ընկավ, իրենք Անդրկովկասից այլևս որևէ այստեղ մնալու հեռանկար չեն ունեն եւ կռիվ են տալու իրենց բուն սահմաններին։ Հասկանում եք, եւ երբ որ օրինակ ռուսներին մեղադրում են, հիմա տեսեք, օրինակ շատ կարևոր մի բան ասեմ, թե ժամանակը ներում է։ Տեսեք, իհարկե պետք է ռուսական կողմը լինի կտրուկ եւ հրամանատարի փոփոխությամբ կարծում եմ այդ փոփոխությունն էլ կլինի մտեցումների քաղաքականության ադրբեջանական լեգիտիմությունը հանդուրժելու ժամանակահատվածը կարծում եմ նոր հրամանատարի նշանակմամբ այլևս անցյալում է։ Բայց եկեք մի հարց էլ էլի մեզ տանք։ Լավ, ենթադրենք ինչ որ հատուկ հայելի դիմեն ռուսները։ Նիկոլ Փաշինյանը անում է ամեն հնարավորը, որպեսզի ռուսական բանակի զորաշարժը այդ կտրուկ պատասխանը հասնի նվազագույնի, հա, ոչ չլինի։ Եվրադիտորդներն այստեղ ինչի համար են։ Պարզ ասեց, ռուսական բանակի զորաշարժը ուրեմն վերահսկելու համար, որովհետև այդ զորաշարժից արյուտես ադրբեջանցիները բան են անում, հա, ինչ-որ մտավախություններ են ունենում։ Այսինքն զորավարժություններ են անցկացվելու հապկի անվան տակ, ռուսները այստեղ զորավարժություն պետք է անցկացնեն մեր զինված ուժերի հետ։ Դա ինչ էր նշանակում, որ զորք ու զենք պետք է գար, որովհետև զորավարժությունները ուժեր, միջոցներ բերելու լեգիտիմ միջոց է։ Օրինակ Ալիևը բազմիցս ասել է, որ F-16-ները թուրքական զորավարժություններից հետո են մնացել, որ ռմբակոծում էին Ստեփանակերտը։ Հիմա եթե ասում ենք, ռուսները պետք է դիմեն ինչ-որ քայլերի, բայց լավ, հարցի մյուս կողմը կա, իսկ ռուսները վստահ են, որ Հայաստանում իրենց թիկունքը պինդեն պահելու։ Գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը չի կարող խոչընդոտել ռուսական բանակի զորաշարժին, ոչ էլ այդ եվրադիտորդները, չգիտես, որստեղի ներկայացուցիչ։ Ռուսները գիտեն էլ ինչպես վարվել, մի երկու ինքնաթիռ դրանց գլխի վրայով ցուցադրաբար պանցկացնեն իրենց ոչինչ լինելը ընդգծելու համար, բայց չէ՞ որ հասկանում եք, կարող է, չէ՞, այնպես պատահել, որ բազմաթիվ խոչընդոտներ ստեղծվեն ռուսական հատու արձագանքի ժամանակ։ Օրինակ, ինչ որ լոգիստիկ խնդիրներ, ինչ որ ասենք ծայրահեղ հակառուսական վարձու ուժեր, ասենք ճանապարհ փակեն, օրինակ ռազմաբազան փակեն, կամ ասենք օֆիցիալ, ասենք ինչ որ թույլտվության համաձայնեցման առումով խոչընդոտներ ստեղծեն։ Դուք հիշում եք, երբ որ 2021-ի նոյեմբերի 16-ին Իշխանասարի մոտ իրավիճակ փոխվեց, անվտանգության խորհրդի քարտուղար կա, որ ով ասես պետք է լիներ այդ պաշտոնում բացի դրանից, բայց հիմա դա մեր անվտանգության խորհրդի քարտուղարն է։ Ինչ հայտարարեց եթերից, ասես մենք դիմելու ենք հապկին, թե Ռուսաստանին, հիմա չեմ հիշում։ Իրականում պարզվեց, որ չեն էլ դիմել եթերից, ասես դիմելու ենք, իրականում չեն դիմել, տպվեց այդ մասին։ Բաց այդ ասվեց այդ մասին, որ հենց որ իրավիճակը սրվել է բանում Իշխանասարի հատվածում, ռուսական ռազմաբազայի բարձրաստիճան մի ներկայացուցիչ Գորին ազգանունով փորձել է կապի դուրս գալ սրանց հետ, որպեսզի հասկանալ, ինչ է հարկավոր անել արագ արձագանքելու համար։ Երկար ժամանակ կապի դուրս չեն եկել այս մարդու հետ։ Ամենավերջի պահին, երբ արդեն բանը բանից պետք է անցներ, երբ Գորիս Երևան ճանապարհը փակվելու վտանգի առաջ էին կանգնած, նոր միայն ռուսական կողմը հնարավորություն է ստացել նոր այդ մարդու կապի են դուրս եկել խոսքով, եւ ռուսական կողմը կանխել է ճանապարհի փակելը։ Հիմա այս տիպի խոչընդոտներ փոքրիկ կարող է ստեղծվեն, եթե ռուսական կողմը փորձի օրինակ Բերձորում ինչ-որ հատուկ հայելերի դիմել։ Իհարկե սրանք հաղթահարելի խոչընդոտներ են, այնպես չի, որ ռուսները հակազդման ինչ-որ մեխանիզմներ չունեն, ի վերջո պարզ կարող են ասել, մենք ուզում ենք ձեզ օգնել, ձեր ղեկավարը չի թողնում։ Նիկոլ Փաշինյան չլինի, ով ուզում է լինի, չի կարող, այո, բաց այդ արգելել ռուսներին օգնել մեզ։ Բայց մի խոսքով ես ուզում եմ, որ հարցը կուզում տալ, կներեք երկարացնեմ, տեսեք, ռուսական կողմը պետք է հատու լինի, պետք է հատու լինի անխոս,
հասկանալով նաև, որ այս իշխանությունը հնարավոր բոլոր խոչընդոտները ստեղծելու է իր ճանապարհին, այդպիսին է իրավիճակը, առողջ ուժերը պետք է համագործակցի, տեսնեն ինչ պետք է անի, եւ այդ խոչընդոտները հաղթահարելով նաև անհրաժեշտության դեպքում դիմի հատուկ այլեր։ Ուրեմն Ջերմուկի այս վերջի դեպքերի ժամանակ ռուսական ավիացիան մարտական խնդիր է լուծել։ Պարոն Ջամալյան, բայց այնուամենայնիվ նկատելի է, որ վերջին շրջանում ռուսական պաշտոնական շրջանակներից սկսել են սուր արձագանքել Փաշինյանի այս կամ այն հայտարարությանը կամ Փաշինյանի իշխանության որևէ ներկայացուցիչի հայտարարությանը, սա ինչ բացատրություն ունի, այսինքն հռետորաբանությունը ռուսական կողմը սկսել է կոշտացնել։ Գիտեք, իմ կարծիքով ռուսական կողմը, տեսեք, ես հայ-ռուսական դաշինքի սկզբունքային ու հետևողական կողմնակիցներից եմ, այլ ընտրանք չկա ուղղակի, Իրանի հետ նաև, բայց նախ եւ առաջ իհարկե դաշնակից Ռուսաստանի հետ պետք է դաշինքը խորացնել, բայց տեսեք, օրինակ եթե 2018-ին ռուսական կողմը ավելի սկզբունքային դիրքորոշում հանդես բերեր, եւ այն ժամանակ, երբ որ իշխանությունը Կարեն Կարապետյանի մոտ էր արդեն, ավելի սկզբունքային դիրքորոշում ունենար եւ պաշտպաներ, գիտեք, հեղափոխությունները հենց այնպես չեն լինում։ Եթե քո աշխարհաքաղաքական թշնամին այստեղ հեղափոխության նման տակ ոչ միայն հակահայ, այլև հակառուս ինչ-որ մարգինալացված զանգված է բերում, այն դեպքում, երբ հայ-ռուսական դաշինքի կողմնակիցը այդ պահին իշխանությանը, պետք էր ամեն կերպ պաշտպանել Կարեն Կարապետյանին ըստիս, եւ մենք այդ ողբերգությունները չենք ունենա։ Ռուսական կողմը գնաց հավանաբար այն տրամաբանությամբ այն ժամանակ, որ ով էլ լինի Հայաստանում, չի կարող բացահայտ հակառուսական կուրս տանել, որովհետեւ Հայաստանը առանց ռուսական ամենատարբեր աջակցությունների որպես պետական միավոր գոյատևել չի կարող։ Փաստ է սա։ Մենք ինքնաբավության այն ռեսուրսը չունենք, որ առանց ռուսական սերտ դաշինքի, հայ-ռուսական, այստեղ ունենանք արժանապատիվ պետականության տեսքով արժանապատիվ գոյության հեռանկար, փաստ է սա։ Պետք է ձգտել ինքնաբավության, իհարկե, ամեն կերպ, բայց բաներ կան, որ պետք է իրողություններ կան, պետք է ռեալ նայել, էլի փաստ է։ Հիմա իրենք հասկացել են, որ չէ, Նիկոլ Փաշինյանը թքած ունի ամեն ինչի վրա, այսինքն պատրաստ է ամեն ինչի գնով ռուսական ներկայությունը այստեղից հեռացնել, գտել են այդպիսի մեկին, անգլացիները։ Եթե Սաակաշվիլին այսպես հստակ հակառուսական գիծ էր վարում իր իշխանության հատկապես վերջի շրջանում, Նիկոլ Փաշինյանը այսպես հստակ հակառուսական գիծ տանել չի կարող, ինքը իր հակառուսականությունը այսպես խոտոր ճանապարհներով, ոլոր-մոլոր ձևով է տանում, և հասկանում եք, սա արդեն գիտակցվել է ըստիս Կրեմլու, և հասկացել են, որ եթե այս պատուհաստը շարունակում է իշխանության մնալ, Հայաստան այն ընկալմամբ, որ արժանապատիվ հայ մարդիկ ունեն, շատ շուտով չի լինի, կլինի այն իրենց պատկերացված Հայաստանը, հա, այդ հայրենասիրության, իրենց այդ թրքասիրության ավելի ճիշտ կերպարով, ռուսները այստեղ ներկա չեն լինի, ներկայությունը կբացառվի եւ կռիվը կսկսվի Չեչնիայի եւ Դաղստանի սահմաններին։ Փաստ է, աշխարհաքաղաքական տրամաբանությունը շատ հստակ է։ Եթե Արցախը հայապատկան է, այստեղ կա ռուսական ներկայություն, Ռուսաստանի հարավային սահմանները ավելի պաշտպանված են։ Փաստեր են, էլի, որոնք անտեսել հնարավոր չի։ Եվ հիմա ըստ իս ռուսական քաղաքական վերնախավը ինքն էլ է սթափվել, կամ էլ կարծում է, թե ճիշտ ժամանակն է իրերն իրենց անունով կոչել ու գուցե։ Մենք Ռուսաստանն էլ դանդաղ շարժվող երկիր է, ինչպես ցանկացած գերտերություն, թեպետ ռուսները դեռ ճանապարհ ունեն անցնելու դեպի գերտերություն դառնալու, բայց այնուամենայնիվ դանդաղ շարժվող պետություն է, տարբեր կողմերից, տարբեր աղբյուրներից ինֆորմացիա է գալիս, մինչև հասնում է վերև, մինչև որոշում են ինչ անել, մինչև հրահանգի իջնում, ժամանակ է անցնում, այդպիսին է իրողությունը։ Բայց կարծում եմ, որ այն տեսակետը, թե Նիկոլ Փաշինյանը ինչ է, ինչ չէ, բայց այսպես ասենք, էլ թուլացած լինելով, հա, ինքը հակառուսական ինչ-որ քայլերի չի դիմի, սա մեծագույն մոլորություն է, եւ Ռուսաստանի քաղաքական վերնախավում, ովքեր այս տեսակետը առաջ են մղել, շատ մեծ սխալ են թույլ տվել, շատ մեծ,
ես մարդու թիվ 1 կյանքի նպատակը ռուսներին այստեղից հեռացնելն է, հակառուսականությամբ ապրող շնչող մարդիկ են սրանք։ Եվ այդ այն աշչանի պաթոլոգիական է սրանց մոտ հակառուսականությունը, որ իրենք պատրաստ են Արցախ տալ, պատրաստ են Սյունիք հանձնել, պատրաստ են Վայոց ծուռ տալ, եւ միայն թե այստեղ չլինի ռուսական ներկայացում։ Իրենք շատ պարզ ասում են, հա ոչինչ, որ այստեղ մի 300 000 թուրք ապրի։ Եվրոպայում էլ է, չէ՞, այդպես։ Հասկանում եք, սորոսական մուտացիան անձը խեղուն է։ Սրանք սորոսական մուտացիայի ենթարկված խեղված գիտակցությամբ, չգիտես ինչ են, որ նոր տեսակ են, էլ է։ Պարոն Ջամալյան, որպես ռազմական փորձագետ, ինչպես կգնահատեք բանակի ներկա վիճակը, սահմանների վիճակը, եւ արդյոք Հայաստանը փորձում է զինվել, հա, այդ մեր սպառազինության հարցը, թե դա։ Դե գիտեք ինչ, ախր ամեն ինչ այնքան հստակ է, մեզ ձրի զենք են առաջարկում, սա հրաժարվում, ինչի մասին է խոսքը։ Նախքին գլխավոր քարտուղարը Հապկի պաշտոնը թողնելուց առաջ հայտարարեց, ասեց, օգնության փաթեթը իրենից ուրեմն ներկայացնում էր շատ ռեալ աջակցություն, այդ թվում նաև ռազմատեխնիկական, եւ ինչ որ հատված նաև այդ ռազմատեխնիկական աջակցության պետք է օգնության կարգով տրամադրվեր։ Պարզ ասած, սա ձրի զենք են մեզ տալու կամ շատ էժան։ Մարդը հրաժարվեց։ Հիմա ամեն ինչ դրանով ասված է, էլի։ Հրաժարվեց, ուղղակի անունը դրեց ցինիկ պատճառաբանությամբ, որ դա կարող է ընկալվել Ադրբեջանի կողմից այդ զորավարժության փաստը իբրև սպառնալիք, Ռուսաստանից սպառնալիք է բխում, Ռուսաստանից իրենց է սպառնալիք բխում, իրենց գոյությանը, հա, իրենց տերերի գոյությանը, բայց հայոց պետականությունը միայն ուժեղանում է ռուսական դաշինքից։ Մենք հայ-ռուսական դաշինքում հավասար գործընկերներ պետք է լինենք եւ ենք, եւ լինելու ենք, անկամ որքան էլ թուլացած լինենք։ Մենք նաեւ ինքնաբավության ձգտելու համար պետք է ունենանք սերտ բարեկամական հարաբերություններ Ռուսաստանի հետ, որպեսզի ինքներս նախ եւ առաջ մեր հարցերը կարողանանք լուծել, հետո նոր անհրաժեշտության դեպքում օգնության ակնկալիք ունենանք։ Եվ ամենակարևորն այն է, որ Ռուսաստանին այսօրվա Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը բարեկամ Իրանի ձեռնտու է ինքնաբավության մեծ ռեսուրս ունեցող Հայաստանը, դաշինքի ընդհանուր, հա, ինչ-որ մեծ ինտեգրացիոն սխեմայում գտնվող դաշնակից Հայաստանը, որն ունի ինքնաբավության սուբյեկտայինության զգալի մակարդակ, եւ որն այստեղ ինքնունակ է խնդիր լուծելու, եւ մի բան էլ հլը ընդհանուր անվտանգային այդ համակարգում հարց լուծելու։ Հիմա ինչ է արվում, ոչինչ չի արվում, ոչ միայն ոչինչ չի արվում, այլև միտումնա, որ ըստիս ոչինչ չի արվում, որովհետև օրինակ եթե մենք արագ կերպով չենք թարմացնում մեր զինանոցը, ինչ է լինելու, կռիվ է լինելու, առանց զենքի, առանց ժամանակակից միջոցների, որքան երկար հնարավոր է կռիվ տալ ներկա իրողությունների պայմաններում, այ Ադրբեջանը զինվում է, մենք մեզ զենք են առաջարկում, մենք հրաժարվում ենք։ Օրինակ հնդկական զենքերի թեման ինչ դարձավ, էլի։ Այդ թեման այսպես գցեցին ընդհանուր, ասես, բան դաշտ քննարկում եղավ Ջերմուկի աղետի օրերին, որտեղ իրոք Ջերմուկում աղետ էր։ Ջերմուկը մեզ մնաց, բայց 207 հայ զինվոր զինվորական զոհվեց։ Կարող էր չզոհվել։ Այդ թեման գցեցին, անցավ, գնաց։ Հասկանում եք խնդիրը ինչն է։ Կարելի է որտեղից ասես զենք բերել, բայց օրինակ զենք բերելը մեծ քաղաքականության հետ կապված բան է։ Հիմա Չեխիայի հետ ինչ որ չգիտես, կամուրջներ են փորձում ձգել դեպի Չեխիա, չեխական արտադրության, չգիտես ինչ բերել։ Չեխիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, ՆԱՏՕ-ի ընդհանուր ուղերձում գտնվող, եւ ասենք այն նույն աշխարհակաղակական վեկտորի մեջ է, որին ձեռնտու է Արևմուտքի, որին ձեռնտու է Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում։ Հիմա եթե կռիվ սկսվի, ընդհանրապես մի քանի միավոր հրետանային միջոց բերեցիր, բայց դրա հրետանային միջոցի արկերը Չեխիան քեզ կռվի ժամանակ տալու է այն նույն ծավալով, ինչպես ասենք Ռուսաստանն է մեզ տվել 44 օրյա կռվիների ժամանակ, պատերազմի ժամանակ։ Լավ, զենքը բերեցին, բայց զինամթերքը չեն տա, հազար ու մի պատճառաբանություն բերելով։ Վրաստանը օդը կփակի, իրենք չեն տա, քիչ կտան,
Tu խնդրի առաջ կտանցնես, այդ հրանոթները կբերես, զենք կբերես, զինամթերքը չեն ուղարկի, որովհետև քաղաքական գծի մեջ չի տեղավորվում, որ դու չեխական արկերով հաղթես այն Ադրբեջանին, որը արևմտյան ընկալումներում պետք է դառնա հակառուսական պլացդարմ, նույն չեխական ընկալումներում. Հիմա ասենք գնացիր թանկ ու կրակ, ինչ-որ բան բերեցիր Չեխիայից, PR արեցիր, թե բերել ես, կռվի ժամանակ արկերը ահռելի քանակությամբ հրետանային արկեր Չեխիան մեզ տալու է, թե չէ։ Էլ չասած, որ ամբողջ հիմա ռազմարդյունաբերությունը արևմուտքի աշխատում է Ուկրաինայի համար, ուկրաինական կարիքների համար։ Պարոն Ջամալյան, օրերս մեր գործընկեր Գառնիկ Զաքարյանը հանրայնացրեց Փաշինյանի 2009 թվականի հոդվածը, որտեղ Փաշինյանը գրում էր, թե պատերազմին պարտված Սաակաշվիլին պետք է հրաժարական տա, այսինքն պարտության խորհրդանիշ ղեկավարը չի կարող շարունակել ղեկավարել, նա պետք է հրաժարական տա, որպեսզի Վրաստանը կարողանա շնչել այս դեպքում, Փաշինյանը ինչու չի հետևում իր իսկ խորհրդերին ժամանակին ասված։ Մենք ախր ուզում ենք այս մարդու մեջ բարոյական հասունություն տեսնել, այս մարդը բարոյական հասունություն չունի, այս մարդը քայլող ստամոքս է միաձև, ուտելու վստյո այդ մարդու ընկալումների մեջ ուրիշ բան չկա, բարոյական ընկալում, բարոյական հասունություն ունեցող մարդու մասին խոսելիս, այո, ճիշտ է, նման բարոյական հասունություն ունեցող մարդը երկիրը այս վիճակին կբերեր արդյոք, թույլ կտար, որ իրեն ինչ ասես ասեմ փոխոցում, ինչ մասին է խոսքը, մեր ողբերգությունը ես դրան նկայանում, որ որպես գործիկ դավաճանությունը կյանքի կոչելու հարմար բուտ գործիկ արևմտյան տերերը ընտրում են ամենաբարոյապես տհասներին, ամենաչարացածներին, ինչ ասեմ, դաժան դժգույն մանկությամբ պայմանավորված, վատ է, որ այդպիսի մանկություն է եղել, ամբողջ ազգով կրակն են ընկել, այդ մանկության ձեռքը, որտեվ ամեն ինչի ակնքում մանկական տրավմաներն են ըստ էության, հիմա այդ ամբողջի մանկական, այդ դաժան ու դժգույն, այդ ամբողջով պայմանավորված, այս մարդը ատում է մեր իրականությունը, ուղղակի ատում է, ես որ չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է մարդ ենթադրենք էլի, ընդունել, ինքը ընդունել կայքում, հա, գրել մեծ եղեր ցեղասպանության փոխարեն, ով է քեզ ստիպել, հետո կարող էր քեզ ստիպել, եթե դու բարոյապես հասուն լիներ, որ դու ինքդ քո ձեռքով, քո կառավարական կայքում տերմինը փոխես, ու այսպես տասնյակ մի բան օրինակներ, այնպես որ մեր գործընկերը ընդամենը լավ է անում, որ այդ օրինակները բերում է, սա գիտեք մարդկանց թափեցնելու համար է պետք, հերոս չեք ընտրել, չգիտեմ էլի փրկիչ չեք ընտրել, մի հավերժ սոված մեկին բերել եք իշխանության, անհակ հավերժ անհատակ ստանցուցող մեկին բերել եք իշխանության, այդքան մի բան, եւ այեղբեր թողելի ուտի, թող պաշտոնը թողնի, որ ես անկեղծորեն ասեմ, ես գիտեմ, որ ինձ հիմա շատերը դեմ կլինեմ, որ ես գտնում եմ, որ այստեղ պետք է լինեն պայմանավորվածություններ, երաշխիքներ պետք է տան, սա գնա, գնա մի տեղ ու ուտի, միայն այս պարագայում մենք կարողանանք անարյուն, հա, քիչ թե շատ այսպես ավելի ցիվիլ, որովհետև մյուս սցենարները վտանգավոր են, համենքի ինչ-որ իրոնիայով եմ ասում, բայց ես չեմ ուզում արյուն հեղվի էլի, բայց ցասումը, որ ալիքը եթե բարձրացավ, ես չգիտեմ, ես դեմ եմ այդ սցենարին, պայմանավորվածություններ լինելը ինձ համար ամենակարևորն այն է, որ հայոց դրոշը Շուշիում ծածանվի էլի, Արաքսի ափին, Օմարի լեռնանցքում, հասկանում եք, եւ սա իրատեսական է, այն ամեն ինչ կործրել ենք հետ բերելը, հանուն դրա կարելի է թույլ տալ, որ այդ հավերժ սոված մեկը գնա ինչ-որ մի տեղ և անընդհատ ուտի, թող ուտի, մինչև կշտանա, բայց չկշտանա, հիմա այդպիսի մեկի համար ինչ սկզբունք, ինչ բան նա, շատ էլ թե չի հիշի 2009 թվին ինչ ասել, որովհետև իշխանափոխությունները ըստ էության միշտ ինչ-որ պայմանավորվածությունների արդյունքում են լինում, ես չեմ պատկերացնում սպոնտան իշխանափոխություն, այո, թող մեկ է, վաղ թե ուշ, վաղ թե ուշ, արժանի պատիժը դատարանում, նա ստանալու է, Սաակաշվիլու օրինակը փաստ է, հլա դեռ Սաակաշվիլին իր երկրի հայրենասերն է եղել, իր բութ հակառուսականությամբ երկրի հերը անիծել է, բայց այնուամենայնիվ անգամ այդ բութ հակառուսականության մեջ եղել է
իր երկրի հայրենասիրության, հա, այդ կոնտեքստը։ Օրինակ փորձել է ամենայն դեպս Աջարյանը կարողացել է վերամիավորել։ Դեպես վերամիավորել է Հրաստանին, բայց հիմա Աջարյանը ստեղության Թուրքիայի մաս է, Էրդողանը բացահայտել ասել է Բաթումը թուրքական քաղաք է։ Բայց ամեն դեպքում Սաակաշվիլին գոնե իր երկրի այդ հայրենասիրական բանը ուներ էլի։ Սա ոչինչ չունի։ Ոչինչ չունի, ուտելիք։ Ինչ-որ ոչ ավելի։ Եթե գտնենք ինչ-որ մի ձև, ինչ-որ պայմանավորվածություններ, թող գնա, չգիտես ուր կգնա, որտեղ կընդունեն։ Ծանհագար ախորժակ ունես որ մեկին, որ մի երկիրը կընդունի։ Բայց երբ գտնվի մի ձև, մի երկիր, դրա միտեղ հավեր ժուտի, մենք էլ մեր երկիրը կառուցենք էլ, վերականգնենք։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, Պարոն Ջամալյան, այսքանով։ Ես էլ եմ շնորհակալ։